Գավառի երիտասարդների տուն բաց երիտասարդական կենտրոնը երեխաների օրը հունիսի 1-ը տոն դարձրեց կենտրոնում կազմակերպված միջոցառմամբ։ Կենտրոն էին հրավիրվել Գավառ համայնքի մանկապարտեզների սաները, ովքեր զվարճանում էին երգ ու պարով, տարաբնույթ խաղերով։ Արդեն երրորդ տարին է, ինչ Գավառի երիտասարդների տանը նշվում է երեխաների իրավունքների պաշտպանության միջազգային օրը։ Այսօր կենտրոնը դարձրել ենք փոքրիկների համար սիրելի վայր, լուսավոր անկյուն, որտեղ մեր փոքրիկները երիտասարդների հետ կենտրոնի միասին անցկացնելու են հետաքրքիր ժամանց, մասնակցելու են կենտրոնի կողմից կազմակերպված խաղերին, նաև այստեղ ներկայ են Գավառ համայնքի մի շարք մանկապարտեզներ, ովքեր ներկայացել են իրենց երաժշտական և պարային համարներով։ Փորձում ենք ամեն ինչ անել, որպեսզի փոքրիկների համար օրը ավելի հիշարժան դառնա։ Երեխաների օրն առավել բովանդակային ու անմոռանալի անցկացնելու համար կենտրոնի երիտասարդները ջանքեր չէին խնայել։ Շնորհակալություն եմ հայտնում երիտասարդների տուն կենտրոնին, որ յուրաքանչյուր տարի մեր մանուկների օրը տոն են դարձնում և հաճելի անակնկալներ են մատուցում։ Տոնական տրամադրությունը ամբողջացրին փոքրիկներին հյուր եկած մուլտհերոսները։ Երեխաները երգեցին, պարեցին ու լուսանկարվեցին նրանց հետ։ Ալվարդ Մանուկյան, Քյավառ հեռուստաընկերություն, Գեղամը օր։